9 առարկաներից անցկացվող Օլիմպիադայի 7-ի արդյունքները արդեն հայտնի են։ Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը իմի է բերել ցուցանիշները։ Ինչպիսին է աշակերտների առաջադիմությունը, արդյոք նախորդ տարիների համեմատ անցողիկ միավորների շեմը նվազել է։ Առաջին հայացքից թվում է, թե 0-ից 8 միավոր ստացող աշակերտների թիվը մեծ է, բայց ընդհանուր վերլուծությունը ցույց է տալիս, որ 8-ից 9-րդ դասարանի աշակերտների միավորներն են շատ ավելի ցածր, գրեթե բոլոր առարկաներից, որը կարծում եմ, որ կապված է նաև առաջին քայլերն է դա նրանց, երկրորդ, որ դեռ նոր են ներքաշվում կամ այսպես մասնակցում օլիմպիական երթին։ Վերլուծելով ցուցանիշները, վարչության պետն ասում է, ընդհանուր արդյունքների վրա իրենց բացասական ազդեցությունը ունեն որոշակի առարկաներ։ Հայոց պատմությունից և հայոց լեզվից աշակերտների գնահատականները մտահոգիչ են։ Օրինակ, մարզում հայոց լեզվից օլիմպիադային մասնակցելու հայտ էին ներկայացրել 360 աշակերտներ, 50-ը չեն ներկայացել։ 20 առավելագույնից 16.65 հարյուրորդական միավոր է վաստակել 1 աշակերտ։ 0 միավոր են ստացել 13-ը, 0-ից 8 միավոր 234-ը, այսինքն 75.5%-ը։ Երևի տարիների ընթացքում մենք նահանջ ենք ապրում։ Եթե համատում ենք երեխաներին, տեսնում ենք, որ ավելի ցածր արդյունք են ներկայացնում։ Բարձր արդյունք ունեցողներ բնականաբար լինում են, բայց եզակի են լինում։ Իսկ ընդհանուր մակարդակը կամաց-կամաց իջնում է։ Նոր աշակերտներ, որ մենք ընդունում ենք, տեսնում ենք, որ ավելի ցածր են, քան նախորդները, ու մի տեսակ ցավ ենք ապրում դրանից։ Աշակերտները օլիմպիադաների մասնակցության շարժ առիթների ու ակնկալիքների մասին իրենց պատկերացումները ունեն։ Օլիմպիադաները ինձ թվում է մեզ համար նոր դուռ է դեպի մեր գիտելիքների ստուգման, դեպի հաջողությունների և հետագայում մեզ մեծ փորձ և օգնություն է ցույց տալու։ Նախ գիտելիքները ամրապնդում ենք և ապա ինչու պատիվ չէ, երբ որ գնաց հանրապետական օլիմպիադա և գրավես առաջին տեղ, ընդհանրապես մրցույթներում հաղթելը պատիվ է բերում և հետագայում շատ մեծ օգնություն է ցույց տալու սովորելու համալսարաններում։ Ավելի շատ բան եմ սովորում ամեն օլիմպիադայի մասնակցելուց։ Իմ ուժը փորձում եմ, ինչքան եմ իմանում այդ առարկան։ Ես մտածում եմ, որ կարող են իրենց գիտելիքները ցուցաբերել օլիմպիադաներում և շատ հաջողություններ կարող են գրանցել։ Ինչ ուզում են տան, բայց դե պատվո գինել այնց երեխաների ոգեշնչում։ Մաթեմատիկա, կենսաբանություն, քիմիա այս առարկաներից օլիմպիադաները առցանց են անցկացվում։ Քիմիայի ուսուցչուհի Ալիսա Հարությունյանի սաները ամեն տարի հասնում են հանրապետական փուլ։ Վստահեցնում է, աշակերտները հաճույքով են ներգրավում օլիմպիական մրցավազքում։ Իրական այդ դիպլոմները ոչ մի տեղ չեն անցնում, ոչ մի տեղ դրանց չեն տալիս արտոնություն, առավելություն։ Հիմա անընդհատ քննարկվում է, որ մի գուցե ինչ-որ արտոնություններ օլիմպիական աշակերտներին, բայց այնուամենայնիվ դա խելացի սովորող աշակերտի համար խթան է հանդիսանում գիտելիքը խորացնելու համար։ Գոհար Հաջաթյանի կարծիքով անհրաժեշտ է օլիմպիադաների անցկացման բովանդակությունը փոխել։ Մանրամասնում է, թեստային տարբերակը հատկապես հումանիտար առարկաների դեպքում իրեն չի արդարացնում։ Թեստային առաջադրանքով լիարժեք պատկերացում չես կազմում աշակերտի գիտելիքների մասին։ Իսկ երբ բովանդակային օրինակ լինեն հարցաշարեր, հարցերի տեսքով ժամանակաշրջանի հետ կապված, արդեն կերևա երեխայի պատկերացումները տվյալ առարկայի մասին, գիտի պատմական տվյալ ժամանակաշրջանի ճիշտ վերլուծություն, դեպքերի իրադարձությունների մասին ռեալ իրական պատկերացումներ, եւ ամենակարևորը երեխաներին խրախուսվեն։ Հայկ Հակոբյանը նշում է, քիչ չեն դեպքեր, երբ դպրոցում առաջադիմության բաժնի չընկնող երեխան օլիմպիադայում հաջողության է հասնում։ Համոզված է, որ չարժե խրախուսել աշակերտներին զուտ միայն նրա համար, որ մասնակցեն օլիմպիադային։ Եկեք չքննարկենք օլիմպիադան որպես խնձոր, որ այդ խնձորը նյութական բարիք հասնի երեխային։ Օլիմպիադան ինչ որ բան տալիս է, դա դրսևորում է, դա փորձություն է, առավել ևս այն առարկաների օլիմպիադաները, որոնց հարցաշարերը էականորեն տարբերում են, ասենք շտեմարանային քննական հարցաշարերից։ Դա մաթեմատիկան է, ֆիզիկան է, բնագիտական առարկաներն են։ Ինչևէ, իմի բերելով տվյալները, ամեն ինչ այդքան էլ վատ չէ, օրինակ գերմաներենից ունեն 20 միավոր ստացած աշակերտներ։ Մյուս առարկաներից, օրինակ ռուսաց լեզվից, նույնպես աշակերտները բարձր առաջադիմություն են ցուցաբերել։ Ոլորտի պատասխանատուները նշում են, անաչառությունը ապահովելու համար այս տարի կազմակերպական ու ստուգող հանձնաժողովներում ներգրավել են տարբեր մասնագետների, իսկ տարածքային փուլի թեստերը կազմել էին մարզից դուրս ապրող մանկավարժները։